Ազնիվ մարդ է, էլի։ Ազնիվ մարդ է։ Ասում է, խո ժողովուրդը չի որոշում հաջորդ խորհրդանում ով պիտի լինի։ Ասենք օրինակ Սերժ Սարգսյանը Հանրապետական կուսակցության նախագահն է։ Հիմա խո այդ կուսակցությունը չի կարա գնա մասնակցի ընտրությունի, ժողովուրդն էլ իրան որոշի կողմը։ Նիկոլ Փաշինյանն է որոշում։ Նիկոլ Փաշինյանն արդեն ասել է, որ վերջ, Սերժ Սարգսյանը ղեկավարած կուսակցությունը պետք է ընտրություններին հաջորդ խորհրդանում պիտի չլինի։ Հիմա դա չմասնակցելով կլինի, չեն թողնի մասնակցի, իրան կբռնեն, կուսակցության ակտիվին կբռնեն, կուսակցությունը կփակեն, քվեաթերթիկից կա։ Էդի սա տեխնիկական հարցեր է։ Նիկոլ Փաշինյանը որոշել է Ռոբերտ Քոչարյանը պիտի հաջորդ խորհրդարանում չլինի իր առաջնորդած քա։ Վերջացավ։ Էն դու գնացել ես, ընկել ես այն, դու մնացել ես եսին որ թվի վրա, որ պիտի ընտրությունը լի ժողովուրդը, արա պրծավ գնա ժողովուրդը 18 թվին։ Մի անգամ Նիկոլ Փաշինյանն ընտրել է, վերջ էլ ժողովրդին պետք չի նեղություն տալ։ Էլ ժողովրդի պետք չի անհանգստացնել։ Էն մարդ արդեն ժողովրդի կողմից ընտրված ազգընտիր ղեկավար է հավիտյանից հավիտենից։ Քանի չի մեռե, ինքը պիտի որոշի։ Մեռնելու հարցը էլ ընդից է լուծված։ Մեռնում է, հարություն առնում։